պաշտպանը նշեց, որ հայկական զորքերն էլ ադրբեջանական սահմանի 1-2 հատվածում են, ասաց, որ դա լսել է բանակցություններից։ Կխնդրեի պարզաբանեք, ինչի մասին էր խոսում Եվրամիության դեսպանը, մինչ այս պահը որևէ հայտարարություն, որևէ հրապարակում այդ մասին չի եղել, որ հայկական զորքերն էլ ադրբեջանական սահմանին են։ Ինձ համար էլ պարզ չէ, ինչի մասին է խոսքը, բայց հավանաբար խոսքը դեռ վերաբերում է առաջին պատերազմին Լեռնային Ղարաբաղում, թերևս այդ տեսանկյունից պետք է նայել, բայց ես էլ եմ դժվարանում ասել, ինչի մասին է խոսքը։ Ըստ երևույթի սա նաև ընդունված ձևաչափ է, միշտ դիմել երկու կողմերին և այլն, բայց այստեղ ակնհայտ է բոլորի համար, որ այս շրջանում խոսքը գնում է Հայաստանի տարածքից, ձորքերի դուրս բերմանը, դրան անդրադարձել են թե Եվրամիությունը, թե Միացյալ Նահանգները, այլ գործընկերները, իմ կարծիքով բոլորի համար ակնհայտ է ինչի մասին էր գնում խոսքը։ Հանուկ, այսան գնել եք, եթե հավասարության նշան է դրվում, սա արդեն գործընթացը փակ ուղի չի տանում, այսինքն ենթադրվում է, որ ադրբեջանական զորքերն է դուրս չեն բերի իրենց զորքերը տարածքից։ Եվ երկրորդ հարցն է, Միշելը իր խոսքում չհստակեցրեց, արդյոք Ալիևը հրաժարվել է, այսպես ասած, Զանգեզուրի միջանցք գաղափարից։ Այստեղ տարբերությանը, եթե նախկինում միայն երկկողմանի հայտարարություններ, հիմա ուրեմն համ ուղված, համ երբեմն երկկողմանի, որպեսզի, ինչպես գործընկերներ են ասում, նաև պահեն ինչ-որ ձևով կոնտակտ տալ կողմի հետ, դրա համար իրավիճակը նույնն է, չէ՞, ինչ-որ 1-2 տարի էր։ Ինչ վերաբերվում է ձեր ասած միջանցքային դրամաբանությանը, այս անգամ համապատասխան դա չի էլ հնչի ընդհանրապես, ինչը նշում է, մեր գործընկերները չեն օգտագործում այդ իզրույթը, այլևս և դա արդեն ակնհայտ էր, թե ինչ դիրքորոշում ունեն միջնորդները։ Պարոն Մովսեսյան նշվում էր, որ կողմերի դիրքորոշումները մոտ են տրանսպորտային կապերի ապահովման հարցում, ինչպիսին են դիրքորոշումները այս պահին և շինարական աշխատանքների մասին նույնիսկ խոսքում ինչ ժամկետներ կլինեն։ Դեք միջև ժամկետները պետք է արկե պարզել, գիտեք դա մեր կարմիր գծերից մեկն է, որ այդ ճանապարհները խոսքը գնում է երկաթողում մասին, պետք է գործի միայն Հայաստանի Հանրապետության ուրեստության իրավասության տակ։ Այդ հարցի վերաբերյալ ստույգ աշխիքներ ստանալուց հետո նոր կարող ենք խոսալ շինարական և այլ աշխատանքների մասին։ Այսինքն երկու կողմերի հանձնաժողովները պիտի քննարկումներ անցկացնեն։ Այո, դու գիտեք, որ կա երրակողմ ստեղծված Ռուսաստանի Դաշնության հետ, եւ գիտեք, որ շուտով կլինի Մոսկվայում նաեւ հանդիպումը, եւ այս հարցը քննարկում են նաեւ առանձին ֆորմատով, բացի երրակողմ եւ այլ ֆորմատներով։ Բարձրագույն եկել միգուցե կրկնվեմ, բայց մենք խաղության պայմանագիր պատրաստ ենք կնքել առանց ադրբեջանական զորքերի Հայաստանի տարածքից դուրս գալու։ Թե խաղության պայմանագրից հետո համաձայնենք, պայմաններ լինեն, չգիտեմ, համաձայնություն, որ դուրս գան, թե սա պայման է, մինչև դուրս չգան, չենք կնքի պայմանագիրը, խնդրում եմ հստակեցնենք։ Պայմանագիրը արդեն իսկ ներառում է դրույթներ, թե դելիմիտացիա, թե ճանապարհների, պայմանագիրը պարունակում է այն բոլոր սկզբունքները, ինչի հիման վրա պետք է ի վերջո փորձը հաստատելու խաղաղությունը պետք է իրականացվի։ Դրա համար այս հարցը կտրված չէ ընդհանուր հարցից, այդ հարցը ներառված է թե պայմանագրում, թե այլ գործընթացներում, որոնք գնում են, դրա համար բաժանել այդ հարցը մեկը մյուսից անհնար է։ Այսինքն հնարավոր է մենք պայմանագիրը կնքենք եւ կներեսել ենք, եւ այդ հայտարարությունից հետո էլ բազմաթիվ դրույթներ չիրականացրեց ադրբեջանական։ Դե դա հենց խնդիրից մեկն է, ապահովել այդ հարցը ամենակարևոր է զգայուն հարցերից, ապահովել պայմանագրի իրականացումը, դա քննարկվում է ամեն առիթով։ Ստացվում է, պարոն Հովանիսյան, կներեք, էլի բանը նախորդել է նաեւ արտգործ նախարարների հանդիպումը Վաշինգտոնում։ Արարատ Միրզյանը Վաշինգտոնում նույն հարցերի շուրջը բանակցել, այսինքն փոխադարձ տարածքային ամբողջական ճանաչում, այս հարցերի շուրջը բանակցել, ինչ որ երեք քննարկել են Բրյուսելում, գիտենք, որ հաջորդ հանդիպումը արդեն լինելու է հուլիսին, կապ հնարավոր է։ Չէ, հաջորդ հանդիպումը լինելու է Մոսկվայում, արտգործ նախարարների մակարդակում, եւ ապա, չէ, 19-ին մայիսին, իսկ արդեն հունիսի 1-ին կլինի Կիշինյովում, այսինքն այո, իհարկե, բոլոր ջանքերը փաստաթուղթը փաստաթուղթը հենց խաղության պայմանագիրն է, բայց տեսնում ենք, որ հարցերը կա, մեկը ձեր ասած ձեր աշխարհորություններն են, իմպլեմենտացիայի հարցն է եւ այլն, բայց բոլոր ջանքերը գնում են զուգահեռ, դա կտրված բանակցություններ չէ, եւ նպատակը դա է, ապահովել հնարավորինս խաղության գործընթացը մեր տեղաշրջանում։